Եթե կոնկրետ որևիցե քաղաքական թիմի ներկայացուցիչ փորձեն մտնել դպրոց եւ ներկայացնել իրենց ծրագրերը, դա արդեն օրենքի տարի խախտում է։ Յուրաքանչյուր համապետական ընտրությունից առաջ նախընտրական շրջանում կրթության և գիտության նախարարի կողմից որպես նախազգուշացում Հայաստանի բոլոր հանրակրթական դպրոցներին ուղարկվում են շրջաբերականներ ուսումնական հաստատությունների ներկայացուցիչներին քարոզչական աշխատանքներում ներգրավելու ձերծ պահելու նպատակով։ Բնականաբար այստեղ խոսքը գնում է դասաprocess-ի ընթացքում քարոզչական մեթոդների չդիմել, քարոզչություն չիրականացնել, բայց ուզենք թե չուզենք, խոսքը արդեն դասաprocess-ից դուրս ինտելիգենցիայի ներկայացուցիչը չի կարող անմասն մնալ կամ չմասնակցի նմանատիպ գործողություններին։ Կրթության ու գիտության նախարարի շրջաբերականում մասնավորապես նշվում է հանրակրթության մասին օրենքի 4-րդ հոդվածի 8-րդ մասի համաձայն ուսումնական հաստատություններում արգելվում է իրականացնել քաղաքական գործունեություն կամ քարոզչություն։ Խոսքը վերաբերում է կրթօջախներում դասերի ժամին քաղաքական բնույթի հայտարարություններ չանելուն կամ նախընտրական քարոզչություն և ցանկացած բնույթի քարոզչական նյութի տարածումը բացառելուն։ Դա կլինի մեր ուշադրության կենտրոնում անպայման, ոչ միայն դա հորդորելով կիզրափակենք այդ գործընթացը, այլ հսկողության տակ կլինի, որպեսզի նման դեպքեր չլինեն։ Հասկանում ենք, որ քաղաքականությունը չպետք է տեղափոխել դպրոց, և ինչ-որ կողմնորոշում, ուղղորդում նման բաներ չկան մեր դպրոցում։ Դպրոցներում այս մասին առաջին անգամ չէ, որ զգուշացվում են, թե տնօրենները և թե մանկավարժները նրազեկված են ու զգուշավոր անգամ իրենց խոսակցություններում, թեև խոստովանում են, որ անկախ ամեն ինչից, հատկապես այս օրերին, անհնար է հեռու մնալ քաղաքական բնույթի բանավեճերից։ Քննարկումներ լինում են, բայց կոնկրետ ասեմ, կապված ինչ-որ անձի հետ, ինչ-որ մտահոգություն կա իհարկե, բայց որ ասեմ, ինչ-որ նախընտրական այդ Երուսաղեմը տեղափոխված է դպրոց, առայժմ ոչ, և համոզված եմ չի էլ լինի։ Այն որ ասենք ընկերական զրույցներ են տեղի ունենում մեր մեջ ուսուցչանոցում կամ միջանցքներում, դա չի նշանակում, որ ասենք մենք քարոզներ ենք անում։ Կրթության ու գիտության նախարարի հանձնարարականի համար հիմք են հանդիսացել զանգվածային լրատվության միջոցներում տեղ գտած հրապարակումներն ու նախարարությանն ուղղված բանավոր հարցումները։ Շիրակի մարզպետարանի կրթության վարչության պետը նախարարի հորդորին դեմ չէ, մարզի դպրոցներում նման դեպքերի վերահսկողությունը երաշխավորում է, սակայն չի էլ բացառում, որ երբեմն այդ դեպքերի մասին նահանգերը կեղծ են լինում։ Դեպքերին պատահում, երբ չեղած կամ չլսված դեպքերը փորձում են ահազանգել, փորձում են բարձրացնել, դրա համար պետք է հստակ համոզված լինենք, տեսնենք, ապացույցներ լինեն, որ նման դեպքեր կան, նոր համապատասխան միջոցներ կձեռնարկենք։ Ինքս էլ քաղաքական թիմի ներկայացուցիչ եմ, բայց որևիցե անգամ չի շարգվել իմ կողմից ոչ թելադրանքի տեսքով, ոչ քաղաքական վերլուծությունների տեսքով, դա կա օրենքի տար աշխատանքի ժամանակ չի կարելի զբաղվել քաղաքականությամբ։ Կրթության ոլորտի պատասխանատուները վստահեցնում են, որ այս առումով իրավիճակը վերահսկելի է, իսկ օրենքը խախտողը պատժելի։ Եթե նման դեպքեր արձանագրվեն, կտեսնենք։ Մարինե Տերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագիծ։